Բարև ձեզ, բարեկամներ։ Անկախ արտարադատությունը մեր իրավունքների և ազատությունների լիարժեք պաշտպանության հիմնական երաշխիքն է։ Անկախ դատական կամ ինչպես ընդունված է ասել երրորդ իշխանության կայացման համար, անհրաժեշտ է մեկ պայման՝ քաղաքական կամք։ Այն այսօր ակնհայտ է և մեր ծրագիրը առաջարկում է այդ հիմնախնդրին նվիրված հատուկ հաղորդաշար։ Խոսում է Սահմանադրական դատարանի անդամ, նախկինում Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի անդամ Ալվինա Գյուլումյանը։ Այսօր այլ իրավիճակ է երկրում, ձեր կարծիքով ինչ է պետք անել, որպեսզի դատական համակարգը ավելի մոտենա դատական իշխանության հասկացությանը և լինի անկախ։ Շնորհակալություն ձեռնված հնարավորության համար։ Բավականին մի կողմից ծեծված հարց է, կարծեք, թե մենք միշտ բարձրացնում ենք այս հարցը, մյուս կողմից խիստ արդիական հարց է, ամենօրյա, կարծեք, թե իրավիճակը փոխվել, ցանկացած քաղաքական իրավիճակի փոփոխություն, եթե մենք ունենք նորմալ դատական համակարգ, պետք է որ իր ազդեցությունը չունենա։ Այսինքն դատարանները պետք է անկախ լինեն, անկախ որևէ քաղաքական փոփոխություններից։ Բայց ցավոք մեր պայմաններում չենք կարող փաստել, որ դա այդպես է։ Ինչն է խանգարում դատարաններին անկախ լինել։ Նախ ես հիշում եմ մի պատմություն, որ մեր բարձրաստիճան պաշտոնատար անձանցից մեկի հետ զրույցի ընթացքում ես հարցրեցի, թե ինչու չէր կարելի այսպես վարվել, երբ որ դեռ Եվրոպական դատարանում էի։ Ասաց, այդ դատավորին շատ ավելի կոպիտ բառերով կպատժեինք, եթե այդպիսի բան աներ։ Անկեղծ ասած, ես այդ մտքից միայն սարսափեցի, որ պաշտոնատար անձը, որը ըստ էության նաև առնչություն ուներ մարդու իրավունքների հետ, չեմ ուզում անուն նշել, նման արտահայտություն կարող էր թույլ տալ իրեն, ինչ խոսենք մյուսների մասին, որոնք ներկայացնում են, ասենք, տնտեսական մասը կամ, չգիտեմ, ուրիշ գործադիր իշխանության ուրիշ ճյուղեր են ներկայացնում։ Դա կարծեք, թե այսպես ասած ահազանգ էր, որ մեր դատարանները այնքան էլ նպաստավոր պայմաններում չեն գտնում անկախություն դրսևորելու համար։ Եվ այս առումով ինձ համար խիստ ողջունելի է, ես կասեմ, որ մեծ ոգևորություն զգացի նույնիսկ, լսելով ընտրված վարչապետի, վերջերս ընտրված վարչապետի խոսքը ուղված դատարաններին, որ չսպասեն որևէ ցուցումի, այլևս ոչ մի ցուցում դատարաններին որևէ տեղից չի լինելու։ Այսինքն, իրենք իշխանություն են, որոնք պետք է իրենց իրավասությունների շրջանակներում որոշում ներկայացնեն, ինքնուրույն որոշում ներկայացնեն։ Սա իհարկե դատավորների համար խիստ կարևոր էր։ Մյուս հանգամանքը, որ ես ականատես եմ լինում նույնպես, դա ոչ միայն վարչապետի խոսքում էր, այլ այսօրվա կառավարության անդամների արտահայտություններում, որոնք շատ զգուշ են, երբ որ խոսքը դատարաններին է վերաբերվում։ Ի տարբերություն նախկին որոշ իշխանավորների, չասեմ ամբողջի մասին, որոնք ամեն ինչի քավության նոխազը տեսնում էին դատարաններին, ամեն ինչում քաղաքական նոխազային համարում դատարանների։ Կային քաղաքական գործիչներ, միգուցե հրապարակավ դա չէին ասում, բայց համենայն դեպս անձնական զրույցներում իրենք էլ էին ընդունում, այ մեր դատարանները, երբ որ այդ նույն մարդուն փորձում ես ասել, դու քո բնագավառում եղել ես օրենքի շրջանակներում, սա քաղաքական և պետական գործիչների վերաբերմունքի մասին։ Վերաբերմունքը պետք է այնպիսին լինի, որ իսկապես, ինչպես վարչապետն է ասում, դուք դատարաններ որևէ ցուցում չեք ստանալու, որոշում կայացնողը դուք եք։
Բայց իհարկե սրան հետևելու է երկրորդ մասը, որ դա չի նշանակում, որ զերծ մնալով իշխանության մյուս թևերի ազդեցություններից դուք մնալու եք ձեր ընկերների ձեր շրջապատի ազդեցության տակ։ Որտեվ անկախությունը կարող է լինել ոչ միայն, ասենք, իշխանության մյուս թևերից, այլ անկախություն պետք է լինի նաև ձեր շրջապատում, ձեր հարազատության մեջ, ձեր ընկերների առումով։ Դուք պետք է կարողանաք ասել ոչ, դուք պետք է կարողանաք խոսքը դատավորներին է վերաբերվում, ասել, որ ես չեմ կարող կարծիք հայտնել, նույնիսկ ոչ թե ես քո խնդրանքը մերժում եմ, որովհետև դա արդեն կլինի կանխակալ կարծիք, այլ որ ես ուղղակի գործի մասին երբեք ոչ մեկի հետ ոչինչ չեմ խոսում։ Եվ ոչ միայն իմ վարույթում գտնվող գործի մասին, այլ ցանկացած մեկի վարույթում գտնվող գործի մասին։ Սա իհարկե արդեն դատավորների ներքին անկախության մասին է խոսում, նրանց այնպիսի արժեհամակարգ կրելու, որ կարողանան իրենք անկախ լինել։ Եթե մարդը անկախ մտածող չի, եթե մարդը ի վիճակի չի անկախ որոշում ներկայացնելու, նրան փորձեն ազդել, չազդել, նա միևնույն է ազդեցության է սպասելու։ Այդ տեսանկյունից արդյականն է, թե ինչպես են դատավոր ընտրում։ Այդ առումով իհարկե խիստ կարևոր է, թե մենք ինչպես ենք դատավոր ընտրում։ Ու մենք դատավոր նշանակում, դատավորների նշանակման ընտրության վերաբերյալ պահանջները պետք է շատ ավելի բարձր լինեն։ Եվ բացի մասնագիտական, այսպես ասած, գիտելիքների անհրաժեշտությունից, անհրաժեշտ է մշակել որոշակի հոգեբանական և այլ տեստեր, որպեսզի համոզվենք, թե այս անձը ի վիճակի անկախ որոշում ներկայացնելու, երբ որ մենք նրան պատրաստում ենք դատավոր նշանակել։ Սա խիստ կարևոր է, և ինչու չէ, կարևոր է նաև դատավորի թեկնածուի միջև նրա դատավոր նշանակելը, ինչ որ մի շրջանում գոնե, նրա ընդհանուր վարքագծի նկատմամբ որոշակի, չասեմ, հսկողություն, բայց բաց լինի, նրա թեկնածությունը հասարակության համար բաց լինի ինչ-որ մի տեղ, որպեսի կարողանանք նաև նրա մասին որոշակի կարծիքներ, որոշակի տեսակետներ իմանալ։ Օրինակ ես առումով նույնպես հետաքրքիր էր վերջերս Սահմանադրական դատարանի անդամի վերաբերյալ, անդամի թեկնածուի վերաբերյալ պարլամենտում և հասարակական կազմակերպությունների կողմից բարձրացված հարցը, որ եկեք մի անձի կողմից չորոշենք, թե մենք այս թեկնածուին ենք ներկայացնում, եկեք որոշակի հրապարակայնություն, թափանցիկություն հաղորդենք դրան։ Սա կօգնի առաջադրող պաշտոնատար անձին, որպես ինքն էլ ճիշտ կողմն որոշվի։ Եվ այո, նաև տվյալ դատավորը իմանալով, որ իր այսպես ասած քայլերը գտնում են հասարակական աչալուրջ հսկողության տակ, արդեն կարողանա համապատասխան վարքագիծ դրսևորել։ Երկրորդ հանգամանք, ուրեմն ոչ միայն դատավորի ներքին պատրաստվածությունը անկախ որոշում ներկայացնելու, այլ նաև նրա մասնագիտական պատրաստվածությունը։ Եթե դատավորը մասնագիտական առումով թույլ է, ելի նա չի կարողանա անկախ լինել։ Եվ վերջինը, ինչպես անգլացիներն են ասում, last but not least, վերջինը, բայց ոչ իր կարևորությամբ, դատավորի սոցիալական պաշտպանվածությունն է։ Մենք պետք է կարողանանք ստեղծել պայմաններ դատավորի համար, որպեսզի նա կարողանա արժանապատիվ ապրել, և հետո նոր նրանից պահանջենք։ Սակայն կա հասարակական կարծիք, որ դատավորները առանց այն էլ բարձր են ստանում, ռամյատ համեմատեք ու սուտջիր հետ կամ բժշկի, և ինչ կամ էլ վարձատրեն, միևնույն է, կաշարք կվերցնեն։ Եվ ամենահետաքրքիրը այն հանգամանքն է, որ ես համոզված եմ, որ այդ կարծիքը վերևից է եկել, ամենահետաքրքիրը այն հանգամանքն է, որ մամուլը դա ընդունում էր։ Այո, ոչ միայն մամուլն էր ընդունում, այլ նաև քաղաքական շատ գործիչներ են դա ընդունում, և ընդհանրապես համեմատությունն է կատարվում կենսաթոշակառուների հետ, թե որքան է մեր կենսաթոշակը։ Ես դա լրիվ հասկանում եմ, ես դա ամբարնում եմ, բայց ես չեմ ասում, որ դատավորին բարձրացնենք նրանց նվազեցնելու հաշվին,
Բնականաբար պետք է հասնենք մի իրավիճակի, որ կարողանանք ապահովել մեր սահմանադրությամբ հռչակված սոցիալական պետության հատկանիշները, որպեսզի այս երկրում բոլորը կարողանան արժանապատիվ ապրել. Բայց քանի որ դուք դատավորի վրա մի բեռ եք դրել, որից կախված է երկրում նաև սոցիալական արդարությունը ինչ-որ մի տեղ, որը պետք է որոշումներ կայացնի նաև, այսպես կոպիտ արտահայտվեմ, հա, շատ հարուստի և աղքատի միջև վեճի պարագայում, նա պետք է կարողանա այդ շատ հարուստի մոտ ընկճված չլինել։ Դատավորը պետք է պաշտպանված լինի նաև ոչ միայն սոցիալապես, այլ նաև պետք է պաշտպանված լինի իր նրա անվտանգությունը և պետք է պաշտպանված լինի նաև նրա նկատմամբ անհարկի, այսպես ասած, հետապնդումներից։ Դա եսի նկատի ունեմ դատավորի անձեռնմխելիությունը, անթույլատրելի է իմ համար համենայն դեպս, որ երկրում դատավորը ունենա օրենսդիր մարմնի ներկայացուցիչ պակաս անձեռնմխելիություն, որը ցավոք մեր նոր սահմանադրությամբ այդպես է նախատեսված, կամ մենք ընդհանրապես հրաժարվում ենք անձեռնմխելիության ինստիտուտից, որը նույնպես ընդունելի տարբերակ է, կամ տարբերություն չենք դնում իշխանության այդ երկու թևերի միջև։ Արտասահմանյան փորձն այդ ուղղությամբ ձեզ ավելի հոգի առազը։ Ես ճիշտ ասած այս պահին պատրաստ չեմ ձեզ արտասահմանյան որևէ փորձ ներկայացնել, ես կարող եմ ներկայացնել եվրոպական դատարանի նախկին, թե ինչպիսի անձեռնմխելիություն է նախատեսված եվրոպական դատարանի դատավորների համար։ Բայց եթե վերցնում ենք, համեմատություն ենք անցկացնում, երևի թե ներպետական դատավորը երբեմն շատ ավելի խոցելի է, քան եվրոպական դատարանի դատավորը։ Իսկ եվրոպական դատարանի պարագայում անձեռնմխելիությունից օգտվում է ոչ միայն դատավորը, այլ նրա ընտանիքի անդամները։ Դեռ ցանկացած հետապնդման միջոցով հնարավոր է ազդել նրա վրա։ Ես էլ եմ կրկնում, դատավոր ընտրելուց եկեք բարձր, բարոյական հատկանիշներ ունեցող մարդու ունենանք, որը ինքը երբևէ չի գնա օրինախախտման։ Սա շատ ավելի բարդ խնդիր է։ Բայց եթե մենք արդեն իսկ նշանակում ենք կասկածելով նրա վրա, որ նա պետք է խախտում անի և դրա համար եկեք այդ անձեռնմխելիությունը նվազեցնենք, սա իհարկե վստահությունը դատարանի նկատմամբ ամրապնդել երբեք չի կարող։ Եթե մենք վերցնում ենք բարոյական բարձր հատկանիշներով թեկնածուներ, երևի կարգապահական պատասխանատվության հարց չի առաջանա։ Բայց համենայն դեպս մի հանգամանք կա, երբ որ անձը գնում է դատարան և իմանում է, որ իր գործը պետք է քննի մի դատավոր, որը կարգապահական պատասխանատվության է ենթարկվել, կարծեք թե նրա մոտ ինչ-որ անվստահություն է առաջանում։ Սա մի գուցե կարևոր էր չունենալ դատարանների նկատմամբ, առանց այդ էլ մեր շատ նվցածր վստահության պայմաններում այդ վստահությունը փոքր շատ է բարձրացնելու համար։ Իհարկե, ինձ կարող են առարկել ասել, որ ընդհակառակը, եթե քաղաքացին տեսնում է, որ դատավորը կարող է նաև կարգապահական պատասխանատվության ենթարկվել, կարող է ավելի վստահ լինել։ Սա էլ կարծիք է, որը գոյության իրավունք ունի։ Համենայն դեպս էլ եմ կրկնում, մենք պետք է կարողանանք լավագույն թեկնածուների նշանակել դատավոր։ Իսկ դրա համար էլ բարձրանում է, այսպես ասած, նրանց սոցիալական ապահովվածության խնդիրը, որովհետև այսօր հայտնվել ենք մի իրավիճակում, որ լավ պատրաստված իրավաբանը հնարավոր է կարողանա միջազգային կազմակերպություններում, մասնավոր կազմակերպություններում ավելի բարձր վարձատրվել, քան դատարանում, և դրա համար չձգտի դատավոր դառնալ, կամ նույնիսկ որպես փաստաբան ավելի բարձր վաստակել, քան դատավորի աշխատավարձն է։ Եվ այստեղ էլ մենք կարող ենք խնդիր ունենալ իսկապես լավ իրավաբանների այս պաշտոնում նշանակելու համար։ Խոսելով դատավորների սոցիալական պաշտպանվածության մասին, մենք պետք է չբավարարվենք միայն նրանց սոցիալական պաշտպանվածությամբ, նրանց պաշտոնավարելու ընթացքում, դա հավասարապես պետք է վերաբերվի նաև նրանց կենսաթոշակի գնալու դեպքերին։ Եվ ասեմ ձեզ, որ մի մոտեցում կա, որ մենք դատավորը կարծեք դադարեց դատավոր լինելուց, այլևս ոչինչ։ Իրականում
մենք պետք է կարողանանք օգտագործել նաև այսօրվա դատավորներին, եթե կհամարեն, որ նրանք ազատությունների տակ են եղել, որ նրանք անկախ չեն եղել, որ նրանք ռեժիմի են ծառայել եւ այլն եւ այլն, չնայած դա ընդհանրացնել երբեք չի կարելի։ Բայց համենայն դեպս ներուժը նախկին դատավորների պետք է կարողանալ օգտագործել։ Օգտագործել եւ որպես այսպես ասած միգուցե հետագայի համար փոխարինող դատավորների ինստիտուտի համար, որովհետեւ մենք չենք կարող, մենք դատավորների կարիք շատ ունենք, բայց թողում ենք դատավորներ, որոնց 65-ը լրացել է, բայց դեռևս կարող են որոշակի օգուտ ունենալ։ Օրինակի համար ես ձեզ կարող եմ բերել Հոլանդիայի իրավունքը, Հոլանդիայի օրինակը, որտեղ եթե ասենք դատավորը կենսաթոշակի անցած դատավոր է, որևէ տեղ գործերի ծանրաբեռնվածության դեպքում նա կարող է 1-3 ամսով հրավիրվել նորից դատական դատավորի լիազորություններ իրականացնելու, ասենք նա դատավոր է համարվում նաև թոշակի անցնելու դեպքում, ԱՄՆ-ում էլ այդպիսի օրինակներ կան, մենք սա կարող ենք օգտագործել, մենք դատավորների ներուժը կարող ենք օգտագործել նոր օրենսդրական փաթեթներ մշակելուց, այդ աշխատանքային խմբերում ընդգրկելով։ Եվս մեկ քարտի դեպ 65-ը լարանում է եւ գնում է թոշակի։ Այն երկրներում ինչպես է։ Երկրներ կան, որոնք որոշակի տարիքային սահմանափակ, այսինքն որոշակի ժամկետային սահմանափակում ունեն, դա ամերիկյան մոտեցումն է, նրանք թողում են միջև այսպես ասած ծմա են նշանակում երկրներ, բայց հետաքրքիր է, որ ծմա նշանակելով նրանք նաև միջև ծմա նշանակել, նրանք նշանակում են որոշակի ժամկետով, եւ եթե այդ ժամկետում դատավորը իրեն արդարացնում է, հետո նոր կարող են նշանակվել առավել երկար ժամկետով։ Այդպիսի օրինակներ էլ կան իհարկե, որ դատավորը ասենք նշանակվում է 3 տարի կամ 5 տարի ժամկետով, եւ եթե այդ ժամկետում նա արդարացնում է իր աշխատանքով իր անով, նոր հետագայում կարող է նշանակվել ասենք ծմա։ Այսպիսի օրինակներ էլ կան, մենք միանգամից կարող ենք ասենք 28-30 տարեկան երիտասարդին, ինքս այդ տարիքում եմ նշանակվել, թող ոչ մեկը չվիրավորվի, նշանակել դատավոր եւ ասել, որ դու պետք է պաշտոնավարես մինչեւ 65 տարեկանը, կարծեք թե ձերքերին լրիվ ազատություն ենք տալիս եւ որոշակի կենսապորձի պակասի պայմաններում տալիս ենք դա։ Սրանք հարցեր են, որոնք պետք է քննարկվեն, ես չեմ ասում, որ ես դրանց լուծումներն եմ առաջարկում, բայց համենայն դեպս մենք պետք է շատ զգուշությամբ վերաբերվենք դատավորների թեկնածուներին։ Դատավորի թեկնածուն, որ եւ այդ թեկնածու եւ պետք է պայմաններ ստեղծենք, որպեսզի դատավոր դառնալու ձգտողները շատ լինեն, որպեսզի մենք դրանց միջից ընտրության հնարավորություն ունենանք, բայց շատ լինեն որակյալ մասնագետները։ Սա իհարկե կարևորագույն խնդիր է։ Մյուս հանգամանքը կարելի է հույս հայտնել, որ նոր ստեղծված բարձրագույն դատական խորհուրդը կմշակի այդ չափորոշիչները եւ հետագայում մոտեցումը միգուցե արդեն պայմանավորված այդ մշակված չափորոշիչներով, այդ մոտեցումներով հնարավոր է, որ ունենանք ավելի պատրաստված եւ մարդկային հատկանիշներով ավելի մարդկային հատկանիշ, եսի նկատի ունեմ միայն ներքին անկախությունը դատավորի, ես ուրիշ հատկանիշների մասին ոչ մեկի չեմ խոսա, միայն նրա անկախ լինելու կարողությունը, կկարողանանք այդպիսի մարդկանց նշանակել, թե ոչ։ Մենք ունեինք արդարադատության խորհուրդ։ Այո։ Հիմա դա ԲԴԽ-ը, բարձրագույն դատական խորհուրդ։ Գիտեք, եթե նայում ենք բարձրագույն դատական խորհրդի լիազորություններին, ապա աշխատող անձանց պարագայում շատ դժվար կլիներ օրենսդրական ինչ-որ մի տեղ այդպիսի չափորոշիչների եւ այլնի մշակման հարցում հասնել դրան։ Ես իհարկե չեմ գտնում, որ արդարադատության խորհուրդը որպես այդպիսին ճիշտ չէր, ոչ։ Ուղղակի այն խնդիրները, որ այսօր դրված են բարձրագույն դատական խորհրդի առջև, դժվար կլիներ դա իրականացնել արդարադատության խորհրդի կարգով,
Ուտե վայստեղ բարձրագույն դատական խորհուրդը պետք է տարբեր այսպես ասած չափորոշիչներ մշակի, պետք է ընդհանրապես դատարանների աշխատանքի կազմակերպման հարցով բավականին մեծ խնդիրներ իրականացնի։ Եթե դուք ուշադրություն դարձնեք բարձրագույն դատական խորհրդի ուրեմն աշխատանքներին, թե լիազորություններին, ուրեմն 89 հոդվածն է դատական օրենսգրքի, այդ լիազորությունների թվարկումը միայն 45. Աշխատող դատավորը, որը աշխատում է այս բոլորը կատարելու համար, մի փոքր ինձ թվում է դժվար կլինեն։ Դա դատական իշխանությանը վերաբերվող նորմատիվ իրավական ակտերի վերաբերյալ կարծիք տալն է, դա պետական մարմիններին առաջարկներ ներկայացնելն է, անկախությանը վերաբերվող ցանկացած հարց բարձրացնելն է, իրավասու մարմիններից պահանջելը, դրանց լուծումը, այդ դրանց կենսագործումը, մի խոսքով բավականին շատ բաներ կան դատավորների, նույնիսկ գործերի քննության, այսպես ասած, այդ վիճակահանության կոմպյուտերային դրակարգի սահմանումն է, դատարանների հերթապահությունների սահմանումն է, մի խոսքով դրանք բոլորը միաժամանակ կարծեք թե անհրաժեշտություն է նոր սահմանադրությունից բխող, եւ հետագայում, երբ որ այս բոլորը արդեն մշակված կլինի, միգուցե ցանկություն կլինի վերադառնալ հին համակարգին։ Բայց ամեն դեպքում խնդիրներ այս խորհուրդը ունի կատարելու, որը կրկնում եմ, աշխատող անդամների պարագայում բավականին դժվար կլիներ, երբ որ դա նրանց անմիջական պարտականությունը չէ լինելու, զուտ ֆիզիկապես այդ աշխատանքը կատարել դժվար կլիներ։ Այն, որ դատարանները Երևանի միացան եւ հիմա կա միայն Երևան քաղաքի դատարան, ձեր կարծիքով ի՞նչն է դրա առավելությունը։ Գիտեք ինչ, ես այն կարծիքին եմ, որ դա որոշակի առավելություն ունի, որովհետև գործերի բախշման համակարգում արդեն շատ ավելի լայն հնարավորություններ են բացվում։ Եթե նախկինում մի դատարանում, ասենք թե քրեական գործերով, այսպես ասենք, զբաղվում էր 3 դատավոր, եւ այդ դատարան մուտք էր լինում մի գործ, որը տարիների քննություն էր պահանջում, մյուս գործերի համար շատ մեծ դժվարություններ էին առաջանում, ժամկետներ պահպանելու եւ այլն։ Հիմա մի միասնական դատարանի շրջանակներում կատարվում է այդ բախշումը, եւ բնականաբար արդեն հնարավորություն են ձեռնվում գործերի հավասարաչափ բաշխման համար։ Ես դրա մեջ որևէ լավը չտեսնելուց բացի որևէ վատ, այսպես ասած, հետևանք չեմ կարծում, թե կարող է լինել։ Այսինքն մի փոքր քաղաքացիների մոտ սկզբնական շրջանում կարող է շփոթ առաջանալ, թե որ դատարան կգնա իրենց գործը, բայց իրենք ցանոցում են ստանում համապատասխան, ասենք, հասցեով եւ այլն եւ այլն ներկայանալու համար։ Ամբողջը սա է։ Սակրիական գործերով, քաղաքացիական գործերով հայցեր ներկայացնելուց մեկ ընդհանուր գրասենյակի հայցը ներկայացվում է եւ ելի նույն ձեւի կծանուցվի, թե իրենց գործը որ դատավորի մոտ ենք, որ շենքում է այդ դատավորը։ Եվ պետք է ասել, որ նաեւ երևի թե ինչ-որ միտեղ հնարավորություն կլինի, ասենք, քաղաքացուն, դա Երևան քաղաքի շրջանակներում է դա ընդամենը, ես չեմ կարող ասել, թե Երևան քաղաքը մի մեծ մեգապոլիս է, որտեղ շատ դժվար է լինելու մի ծայրից մյուս ծայրը գնալ, միակ դժվարությունը, որ կարող է առաջանալ, եթե հանկարծ ասենք Նորքի Զանգվածում բնակվողի գործը Մալացիա Սեբաստիա դատարան է գնում, դա նոր շենք են կառուցում։ Չէ, խոսքի օրինակ եմ ասում, չէ, նոր շենք չեն կառուցում, դատարանը մի քանի շենքեր մնացել են որպես քրեական գործեր քննող դատարանների շենքեր, դատավորների աշխատավայրեր, մի քանիսը քաղաքացիական գործեր։ Ավան նոր Նորք համայնքի դատարանը նախկին է, դատանի շենքում հիմա միայն քրեական գործեր են քննվում։ Շենգավիթի դատարանի շենքում միայն քրեական գործեր են քննվում, Էրեբունի շենքում միայն քաղաքացիական գործեր են քննվում, եւ հնարավոր է, որ Ավանի բնակիչը, եթե քաղաքացիական գործ ունի, իր գործը լինի Էրեբունի շենքում։ Շենքում ընդամենը դատարանը մեկն է, Երևան քաղաքի դատարան, եւ ես չեմ կարծում, թե այդտեղ խնդիր կա, կրկնում եմ, ընդհակառակը մեծ հնարավորություն է բացվում, որպեսզի մեծ թվով դատավորներ այդ գործերի բաշխման ցուցակում ընդգրկվեն եւ հնարավոր լինի բեռնաթափել դատարանները։
Սա զուտ աշխատանքի տեխնիկական կազմակերպման խնդիր է, եւ այս առումով ես չեմ գտնում, թե դատավորների համար որևէ խնդիր կարող է առաջանալ։ Դակարակը, մի բան էլ ձեզ ասեմ, որ ինձ համար համենայն դեպս այդ որոշումը առավել ընդունելի էր։ Եվս մեկ հարց, դուք որ եվրոպական դատարանի, մարդու իրավունքների եվրոպական դատարանում էիք Հայաստանի կողմից, կա ձեզ մոտ ինչ-որ զգացողություն, որ դա ձեզ շատ մեծ բան տվեց։ Իհարկե, անվիճելի, անվիճելիորեն դա շատ մեծ բան տվեց, որովհետև ես հնարավորություն ունեցա ծանոթանալու տարբեր երկրների իրավական համակարգերին, ես հնարավորություն ունեցա իմանալու մարդու իրավունքների հետ առնչվող խնդիրները ոչ միայն իմ երկրի շրջանակներում, այլ ամբողջ եվրոպական մայրցամաքի շրջանակներում, եւ առավել խորը ուսումնասիրելու, առավել խորը իմացություն ձեռք բերելու մարդու իրավունքներին առնչվող խնդիրների կարգավորման առումով, որ երկրում դա ինչպես է կարգավորված, այսինքն ես իմ էությամբ դարձել եմ մարդու իրավունքների պաշտպան։ Այդ տեսանկյունից, եթե համեմատենք Հայաստանը այլ երկրների, ինչ կասեք։ Գիտեք ինչ, համեմատությունը նախ պետք է ասենք, թե ինչ առումով ենք համեմատում մարդու իրավունքների դատական պաշտպանությունը։ Խնդիրներ կան բոլոր երկրներում, նույնիսկ զարգացած ժողովրդավարական երկրներում այդ խնդիրները կան, բայց իհարկե խախտումներ արձանագրվեցին մեր երկրի հետ առնչվող գործերում, որոնք ես երբևէ չէի ցանկանա, որ լինեին, մասնավորապես խոշտանգումների հետ կապված գործեր, ասենք, երբ որ անձը խոշտանգման էր ենթարկվել ոստիկանության բաժնում, կամ երբ որ ոստիկանության բաժնում, կամ երբ եւ նույնիսկ որոշակի հատուցում չէր ստացել, բարոյական վնասի հատուցում չէր ստացել, անարդարացիորեն դատապարտված լինելով, սրանք գործեր էին, որոնք ես չէի ցանկանա, որ մեր երկիրը այդպիսի խախտումներ ունենար մարդու իրավունքների առումով, որտեղ դրանք ակնհայտ խախտումներ են։ Խախտումներ կան, որոնց շուրջը պետք է քննություն կատարել մանրամասն իմանալու համար, այդտեղ իսկապես խախտում կա թե չկա, որոնք բնորոշ են շատ երկրների, բայց անձին ոստիկանության բաժնում ծեծի ենթարկելը դա բոլոր երկրներին չէ, որ բնորոշ է։ Բայց մի հանգամանք էլ կա, ես այդ տարիների ընթացքում քիչ չէ, շուրջ 12 տարի աշխատելով, ես աշխատել եմ այնպիսի վճիռների կայացման հասնել, որոնք կնպաստեն մարդու իրավունքների պաշտպանության վիճակի բարելավմանը իմ երկրում։ Ես աշխատել եմ լինել անաչար, եւ պատահական չէ, որ դու կարող ես նաեւ իմ հասցեին քննադատություն լսել, հուսով եմ նախկին իշխանությունների կողմից, որոնք նույնիսկ ընդունված էր, ասում էին, որ ես պետական շահը չեմ պաշտպանել, ես չեմ հասկանում, թե որն էր պետական շահը։ Ամենայն դեպս այդպիսի, եկեք ասենք, բամբասանքներ ինձ հասել էին, եւ նաև հակառակ կողմից, որովհետև ամեն մի դիմում չէ, որ կարող է դառնալ եվրոպական դատանի քննության առարկա, եւ մարդիկ, որոնք մտածում էին, ասենք, հյուսիսային պողոտայի հետ կապված գործերով, որ քիչ հատուցում են ստացել, ասում էին, թե միգուցե դա մեր դատավորն է, մոռանալով, որ դատավորը այդտեղ 7 ձայներից մեկն է։ Եվ խիստ կարևոր է, թե որքանով հիմնավորված է դիմումը ներկայացնում դիմող կողմը, եւ որքանով հիմնավորված է պատասխանում կառավարությունը որպես պատասխանող կողմ։ Սա իրապես դատարանն է, եվրոպական դատարանը իրապես անկախ դատարանն է, որտեղ կայացված որոշումները հիմնվում են միայն կողմերի ներկայացրած բացատրությունների հիման վրա, բացատրությունների եւ համապատասխան օրենսդրության վրա։ Այստեղ չի կարելի ասել որևէ մի դատավորի դեր, դա կլինի Անգլիայից ընտրված դատավորը, կլինի Ռուսաստանից, թե Հայաստանից, թե Ֆրանսիայից, մի դատավորին վերագրելը այնտեղ շատ դժվար է, անհնարին է,
Որտեվ դա հանդես է գալիս որպես դատարան։ Ի տարբերություն ներպետական դատարանների ցավոք, այնտեղ նույնիսկ նախագահը որևէ դերակատարություն չունի։ Մեր մոտ նույնիսկ կոլեգիալ համարվող դատարաններում, որտեղ որոշումը կայացվում է ոչ մի դատավորի կազմով, երբեմն ընդունված է դատարան ասելով ընկալել միայն այդ դատարանի նախագահին։ Այդպես չի եվրոպական դատարանի պարագայում, այդտեղ յուրաքանչյուր դատավոր ունի իր ձայնը, յուրաքանչյուր դատավոր փորձում է համոզել իր ճշմարտացիության մեջ, եւ եթե անցավ, անցավ, չանցավ, չանցավ, այդ ամասնությունն է որոշում կայացնում։ Իհարկե կա առանձին կարծիքի ինստիտուտը, ես իսկապես կցանկանայի, որ մեր դատարանները հասնեին նրան, որ հետևեին վարչապետի հորդորին և չսպասեին որևէ ցուցումի, որ նրանք կարողանային համոզել մեր հասարակությանը, մեր հանրությանը համոզեին, որ իրենք ի վիճակի են կայացնելու անկախ որոշումներ և որ իրենք նույնպես խիստ շահագրգիռ են, որ հասարակությունում լինի արդարություն։ Բարեկամներ, մեր հաղորդումները կարող եք դիտել ինտերնետային կայքում, որի հասցեն ձեր էկրաններին է։